Մենք կարծում ենք, որ պետք է ընտրություններին ձևավորել, մասնակցել մի քանի խոշոր դաշինքներով, մարդկանց ներկայացնել այլ ընտրանքներ, հնարավորություններ, ծրագրեր եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին թող ընդդիմության միջից ընտրի, որ թիմն է, որ ում ծրագիրն է, որ կարող է երկիրը այս իրավիճակից դուրս բերել։ Հայաստան դաշինքը նախորդ ընտրություններին ստացել է շուրջ 280 հազար քվե։ Նախորդ ընտրություններին մասնակցած մյուս 23 կուսակցությունները ըստ էության շեմը չեն հաղթահարել։ Եվ որևէ մեկը այդ բարոյական, քաղաքական իրավունքը չունի այդ պահանջով հանդես գալու։ Մենք երբեք որևէ մեկին չենք ասում մի մասնակցել ընտրություններին, ընդհակառակը շատ անկեղծ հայտարարում ենք, որ շահագրգռված ենք, հետաքրքրված ենք, նաև նոր ձևավորվող ուժերը կարողանան ազդեցիկ ներկայություն ունենալ խորհրդարանում։ Եվ որքան նման ուժերը եւ բլոկները շատ լինեն, այնքան այսօրվա իշխանության հեռացման միջավայրը ավելի բարենպաստ կլինի։ Հետևաբար ցանկացած ուժ պետք է պայքարի, հատկապես ընդդիմադիր դաշտի ուժերը, ոչ թե միմյանց դեմ, միմյանց թիրախավորելով, կամ մեկ թիրախ, դա գործող իշխանությունն է, իսկ մրցակցություն, միմյանց քննադատություն մենք շատ նորմալ ենք վերաբերվում եւ այդ ազատ մրցակցության պայմաններում նաև հնարավորությունը մեր հանրությանը այլընտրանքներ առաջարկելու եւ ժողովուրդը թող կողմնորոշվի հին, նոր եւ մնացած ներկայացված ուժերի միջև։